հարցս ուզում եմ ուղղել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, օրերս հունվարի 14-ին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը իր ասուլիսի ընթացքում անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման առնչվող լրագրողի հարցին նշել էր, որ ձեզ հետ հեռախոսազրույցում հայկական կողմը առաջարկներ է նոր փոխանցել, որոնք արդեն ուղարկվել են Բաքվին։ Ես կցանկանայի խնդրել, որ դուք պարզաբանեք, ինչ առաջարկների մասին է խոսքը, եւ եթե որևէ արձագանք արդեն կա Բաքվից, ապա ինչպիսին է այն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Համեցեք, պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, Նարգելիկին Գրիգորյան, դուք իրավացի եք, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար հանդես եկել է նմանատիպ հայտարարությամբ և իր հաղորդած տեղեկությունը բնականաբար համապատասխանում է իրականությանը։ Այո, հայկական կողմը սահմանագոտում, Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում իրավիճակի դեեսկալացիային, լարվածության նվազման, անվտանգության և կայունության մակարդակի բարձրացման ուղղված մի շարք միջոցառումների փաթեթ են նախապատրաստել և փոխանցել ինչպես ռուսական կողմին, այնպես էլ ռուսական կողմի միջնորդավորված կերպով նաև Ադրբեջանին և մյուս գործընկերներին, և այժմ սպասում ենք արձագանքի։ Բնականաբար դետալները, մանրամասները չեմ կարող հրապարակել և իմաստ էլ չունի իրականում, կարող եմ ասել միայն, որ դրանք բխում են կառավարության վարչապետի կողմից նախապես և մշտապես բարձրաձայնված զորքերի հայելային հետքաշման և հավելյալ անվտանգության մեխանիզմների ստեղծման մեր ընդհանուր նախապես հռչակած հայեցակարգից։ Համեցեք արձագանքի համար։ Շնորհակալություն։ Եվ պարոն Միրզոյան, եթե կան այլ մանրամասներ կապված ընդհանրապես գործընթացի հետ և այս պահին այս փուլում ընթացող բանակցությունների, ռուսական կողմի հետ մեր քննարկումների, խնդրում եմ եւս հաղորդել, շնորհակալ եմ։ Ես հավելեմ, որ իմ կողմից քիչ առաջ նշված փաթեթը մեծ հաշվով նաեւ եւ մոտեցումը անվտանգության խորհրդի նիստում է հրապարակվել, ներկայացվել։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցերին, պիտի նկատեմ, որ արձագանքով հնչեցված մյուս հարցին, պիտի խոստովանեմ, որ հարցը թերևս մի քիչ շատ ընդհանրական էր և արտաքին գործերի նախարարները կարծեմ շատ հակված չեն լինի մանրամասներ բացահայտելու, եթե շատ կոնկրետ չի հարցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։